Հարգարժան Տիկին Զորաբյան, պարոն Պետրոսյան, հարգելի գործընկերներ, շնորհակալություն քննարկումը կազմակերպելու համար։ Առաջի անգամ չի, որ մենք պարոն Պետրոսյանի լրացումների առաջարկների հետ կապված գալիս ենք ազգային ժողով, և այս առումով մեծապես կարևորում ենք ձեր ակտիվությունը, որը ի վերջո բոլորի շահերից է բխում և ավելի է բարելավում համապատասխան օրենսդրությունը։ Հարցի քննարկման հետ կապված անխուսափելիորեն քննարկեցինք ավելի մեծ ֆունդամենտալ հարցեր, ինչպիսիք են արմիությունների անկախությունը կամ որպես դրա հաջորդ քայլ ալտերնատիվ արմիությունների կայացումը։ Մի փոքր վերապահումով կմոտենայի, մի փոքր սուր էի քննադատում անկեղծ ասած, որովհետև չմոռանանք ինչպիսի պայմաններում կամ ինչ ժառանգություն ունեն մեր արմիությունները, այսինքն ի տարբերություն արևմտաեվրոպական երկրների, որտեղ դասական կլասիկ ձևով արմիությունները կայացան, և եթե շատ հետ գնանք մոտ մի 150 տարի, 1856 թվականին Էնգելսը իր առաջին գիրքը գրեց, որ Մանչեսթրում բանվորների շահերն են ոտնահարում, և այլ, մեր մոտ արմիությունները սովետական շրջանում առաջ եկան, և այո, դա մի շրջան էր, երբ ուզենք թե չուզենք, չկար ֆորմալ գործազրկություն, ֆորմալ առումով չկային խոցելի խավեր հասարակության մեջ, ֆորմալ առումով նույնիսկ չկային հաշմանդամություն ունեցող անձինք, լիակատար զբաղվածություն էր, և այս պարագայում պետությունը միակ և ամենազոր գործատուն էր, արմիությունները պատկերավոր ասած դաշ չունեին խաղալու, և միգուցե օբյեկտիվորեն սովետական միությունից եկած արմիությունները ձեր մտահոգությունների առումով այո այդպիսին են, բայց այսօր մենք խնդիր ունենք, ահա դե գալիս եմ, հա, արմիության նախագահ ավելի ուժեղ էր, քան հիմնարկի ղեկավարը, լրիվ հակառակն եք ասում։ Ես 1972 թվականին եմ ծնվել, կարծում եմ մենք այդքան իրարից տարիքով չենք տարբերվում, այն ժամանակ արհեստակցական միության նախագահ ավելի հզոր ա եղել, համխի նախագահ էլ չասած, ասեք, պարոնակ ենք գործընկերներ, հակառակ հենց հիմա է դրանց դերը նվազել։ Ես խնդրում եմ հարգարժան պարոն Պետրոսյան թույլ տանք հարակի ձեկուցողը իր տեսակետը ներկայացնի, բնականաբար հարցերի հնարավորություն կլինի։ Շատ լավ, չէ, գլոբալ առումով մենք նույն բանի մասին ենք խոսում, որովհետև ի վերջո այո ուժեղ լինելով ամեն դեպքում դասական արմիության գործառույթը չէր իրականացվում աշխատողների իրավունքների շահերի պաշտպանության առումով։ Հիմա վերադառնամ նախագծին, մեծ հաշվով նախագծի այն կետերը, որոնք մենք որպես ուրեմն ոչ նպատակը վիճարկելի, ոչ նպատակահարմար ենք համարում, համարյա թե ամբողջությամբ հարց պատասխանների ընթացքում ծածկվեց, ես այդ դեպքում փորձեմ էլի, ինչպես դուք եք ասում, պարս առանց ինչ-որ խրթին տերմինների, և նաև փորձելով մաքսիմալ չկրկնվել ոչ նպատակահարմար լինելու հետ կապված։ Արդեն խոսեցինք, որ ճյուղային մակարդակում նրանք կարող են ուրեմն ունենալ արմիություն, որը կախված չի որևէ սպեցիֆիկ գործատուից, այսինքն այս մասին խոսեցինք մենք արդեն, և փաստորեն 6-րդ հոդվածի 2-րդ պարբերությունը արմիությունների մասին օրենքի թույլ է տալիս տարբեր գործատու նույն ոլորտի մեջ, այո, տարբեր գործատու ոլորտի այո, հա, այո, հա, նույն ոլորտի մեջ տարբեր գործատուների հետ աշխատանքային պայմանագիր ունեցող աշխատողներին ստեղծել անկախ արմիություն, այսինքն տեսեք, շատ օգտակար էր քննարկումը ձեր առաջարկած և մեր առաջարկած տարբերակներում, ի վերջո այո նրանք արմիություններ են, որոնք որևիցե կերպով կապված չեն գործատուից սպեցիֆիկ, այսինքն այս մասով անկախությունը նաև ճյուղայինի դեպքում բավականին ապահովված է, և նաև կապված այդ տարբեր ոլորտները, որ աշխատողները միավորվում են մի արմիության մեջ, ստանդարտ այն ցանկն ա մեր մտահոգությունների, որի մասին էլի մասամբ խոսեցինք, տեսեք, աշխատաժամանակը, հանգստի ռեժիմները, առողջության պահպանման անվտանգության կանոններ, արձակուրդների տևողություն, միգուցե նաև գործադուլների հետ կապված խնդիր կարող ենք ունենալ, այսինքն սրանք նույնպես ավելի բարդացնելու են այս արմիությունների կյանքը, ոչ թե մյուս կողմից, ինչպես դուք եք ասում, ավելի մեծացնելու են անկախությունը, անկախություն մեծացնելու հետ կապված չգիտեմ, վիճարկելի, այսինքն դուք ասում եք, եթե չեն ուզում թող չմիանան, բայց վիճարկելի է, որովհետև ի վերջո ճյուղայինի դեպքում նույնպես այս գործատուից անկախ լինելը և ունենալ արմիություն, սա նույնպես աշխատում, այսինքն այստեղ տարբերությունը ձեր ու մեր առաջարկացի կարծես թե շատ աննշան է այդ սահմանը տարբերության, և այս առումով մենք մտածել ենք, որ ճյուղայինի դեպքում այս հարցը մեծ հաշվով փակված է, և կարիք չունենք այս ձեր տարբերակով ունենալու արմիություն։
Շնորհակալություն, հարցեր կառավարության ներկայացուցչին, խնդրեմ պարոն Պետրոսյան։ Չէ, հարց չի, ես դատարումն եմ։ Հա, դիտարկում, խնդրեմ։ Տեսեք, դուք որ ասում եք նախկինում արարությունները ուժեղ չէին եւ փաստորեն այդ վատ ժառանգություն են ստացել։ Հակառակը, եթե սխալ ասեմ, թող ուղեն հարգարժան գործընկերներ, ուրեմն նախկին աշխատանքային օրենսգրքի 38-րդ հոդվածում գրված էր, որ արհեստական միությունը ցանկացած դեպքում 38 է, սա ասեմ ինչ հիմա։ Համաձայնություն էր տալիս գործատուի նախաձեռնությամբ աշխատանքային պայմանագիրը լուծելու։ Եվ անկախ լուծման հիմքից, եթե արհեստական միությունը համաձայնություն չէր տալիս, 38 հոդվածի համաձայն դատարանը արդեն վերականգնում էր աշխատանքում։ Եվ երկրորդ կարևոր իրավասությունը, որ ուներ, քննում էր անհատական աշխատանքային վեճեր, ճիշտ է թե ոչ։ Այսօր չունի։ Այսօր մեր արմիությունները, ասում եմ, գտնվում են շատ վատ վիճակ, ես իրաց չեմ մեղադրում, դա ոչ թե մարդկանց մեղավորությունն է, չկա վստահություն, որովհետև չկա իրական իրավապաշտպան գործառույթ։ Այ երբ որ մենք իսկ այդ իրական իրավապաշտպան գործառույթ հնարավոր ապովել, եթե դու անկախ ես, եթե դու սպասում ես ամեն տարի գործատուն քեզ ինչքան փողատալով, որ դու իր շահերը սպասարկես, դու ոնց կարաս անկախ անես։ Սրա մասին է խոսքը, ընկերներ, եւ նորից եմ ասում, այդ ինչ որ դուք ասում եք, հարգելի պարոն փոխնախարար, դա վերաբերում է ճյուղային արմիությունների, խոսքը վերաբերում է ստեղ սկզբնական իրավապաշտպան կառույց ստեղծելուն։ Շնորհակալ եմ ուշադրության։